հիմա նոր թշնամի են գտել, հիմա սփյուռքահայերի վրա են հարձակվում, սփյուռքահայերին մեղադրում են, որ նրանք ուզում են գալ իրենց ձայները տալ Հայաստանում, նրանք քաղաքացի են, բայց իրավունք ունեն։ Եվ հիմա սահմանադրությունը փոխում են այնպես, որ նրանք որևէ արտոնություն չունենան ստանալ քաղաքացիություն Հայաստանի։ Այսինքն, երբ որ 88 թվականի Սպիտակի երկրաշարժ ժամանակ, որ ես իմ աչքերով եմ տեսել, ամեն օր ինքնաթիռ էր իջնում Երևան եւ Սփյուռքը մեզ օգնություն էր ուղարկում, սնունդ, ֆինանսական միջոցներ, բժշկական տարբեր սարքեր ուղարկում էր Հայաստան, մենք դա այն ժամանակ սիրում էինք։ 90-ականներին, որ մենք սոված ծառավ մութ ցուրտ տարիներին ապրում էինք, մեր հանճարեղ որոշումների հետևանքով, ատոմակայանը փակելու հետևանքով։ Այդ տարիներին, որ մենք սոված էինք, որ մենք ցրտի մեջ էինք ապրում եւ այդ ամբողջ օգնությունը Սփյուռքը մեզ ուղարկում էր։ Ամեն շաբաթ ինքնաթիռ իջնում Հայաստան, ամեն շաբաթ Սփյուռքից, տարիներով, ես դա հիշում եմ։ Այդ մեր դուրը եկել էր։ Երբ որ դուք կասկադով ֆրֆռում եք կապուչինո եք խմում, թիկնապաներով մարդկանց երեսին թքում եք։ Այդ կասկադը սարքվել է Սփյուռքի փողերով, Կաֆեջանի փողերով։ Դա էլ հիշացնենք ձեզ։ Երբ որ դուք Երևանով երթևեկում եք այդ ասֆալտի վրա, որը սարքվել է Սփյուռքի փողերով, Գերգ Գրիգորյանի փողերով, Lindsay Foundation։ Երբ որ դուք գալիս եք մեր օդանավակայան, որը կառուցվել է արգենտինացի սփյուռքահայի միջոցներով, անունը մոռացել եմ։ Եթե դուք գնում եք գինի եք փորձ համտեսում Հայաստանում, որը նույնպես սփյուռքահայերն են սարքել, այդ ժամանակ ձեր սփյուռքահայությունը ձեզ դուրը գալիս է, Սփյուռքը մեր դուրը գալիս է։ Երբ որ դուք գնում եք Փարիզում գորգորում եք, ձեր կողքն էլ այդ ֆրանսիացին Շարլ Ազնավուրը ցիտում, դուք բարձրանում եք, որ Շարլ Ազնավուրը ձեր հայրենակիցն է։ Այդ ժամանակ ձեր սփյուռքը պետք է։ Երբ որ դուք Սերժ Թանկյան եք բերում, որ հիմարի պես գա եւ այս հեղաշրջմանը աջակցի, հետո անգամ ներողություն էլ չխնդրեց դրանից հետո։ Եվ Արսինեա թե Արփինեա մոռացա անունը, ոչ էլ պետք է հիշեմ, որ գալիս էին Հայաստան խառնակցությամբ էին զբաղվում, այդ ժամանակ սփյուռքը լավ էր։ Երբ որ Կոնի Ուեսթը թռնում էր մեր բանը, օպերայի դեմի այդ լիճը, ձեր դուրը գալի Կարապի լիճը, այո։ Այդ ժամանակ մեզ սփյուռքը պետք էր, իսկ հիմա մեզ սփյուռքը պետք չի, որ ամեն տարի միլիարդավոր դոլարներ ենք ստանում Ռուսաստանից, այն մարդկանցից, ովքեր մեզ սնում են, Հայաստանի կեսը պահում են, եւ Ամերիկայից, եւ Եվրոպայից։ Իսկ հիմա սփյուռքն են դարձնում մեր թշնամին։ Դուք տեսեք, էլի պարակտում են։ Սա նույն ձևով թուրքերը մորթում էին հայերին ցեղասպանության ժամանակ։ Մի շրջանում սկսում էին, մյուս շրջանը սպասում էր։ Իրենց ասում են, որ ձեզ ձեռ չենք տա։ Հետո դանակը հասնում էր իրանց։ Հիշում եք այդ հայտնի պատմությունը, որ պոլիսում հայերը սուրճ էին խմում, Ադանայում հայերին մորթում են։ Այդ այնց մեզ պարակտում են։ Եվ դա անում է այս խումբը։ Եվ այս խումբը գտնվում է այդ արտասահմանյան տերերի ազդեցության տակ եւ աշխատում է իր ամբողջ այդ քարոզչական բանակով։